Վաշինգտոնը մտահոգված է տարածաշրջանում ստեղծված իրավիճակով, հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակը։ Մեթյու Միլերի խոսքով Միացյալ Նահանգները կարևորում է հրադադարի պահպանումը, հետագա ռազմական գործողությունների բացառումը, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի հումանիտար կարիքների բավարարումը եւ Ադրբեջանի ու Հայաստանի միջև խաղաղության համաձայնագրի կնքումը։ Լեռնային Ղարաբաղի էթնիկ հայ բնակիչները պետք է կարողանան ապրել իրենց տներում, խաղաղ եւ արժանապատիվ պայմաններում, նրանց իրավունքները եւ անվտանգությունը պետք է հարգվեն։ Հեռանալ կամ վերադառնալ ցանկացողների համար պետք է անվտանգ անցում ապահովվի, գործընթացը պետք է վերահսկի չեզոք անկախ երրորդ կողմը։ Ադրբեջանը պատասխանատվություն է կրում խաղաղ բնակիչներին պաշտպանելու եւ բոլորի նկատմամբ մարդկային վերաբերմունք ապահովելու համար։ Դա վերաբերում է նաեւ նրանց, ովքեր կասկածվում են ռազմական գործողություններին մասնակցելու մեջ։ Միլլերը հավելել է, Վաշինգտոնի համոզմամբ միջազգային առաքելություն է հարկավոր, որը կգործի թափանցիկ, կհետևի, արդյոք Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքները եւ անվտանգությունը պաշտպանվում են, ինչպես հրապարակավ հայտարարում է Ադրբեջանը։ Նրա խոսքով նման նախաձեռնության շուրջ ակտիվ քննարկումներ են տարվում։ Վաշինգտոնն այդ ուղությամբ աշխատում է դաշնակիցների եւ գործընկերների հետ։ Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակը նաեւ ողջունել է Հայաստանի վարչապետի եւ Ադրբեջանի նախագահի հաջորդ շաբաթ նախատեսված հանդիպումը։ Կարծում ենք կարևոր է, որ նրանք հանդիպեն եւ ի վերջո հարթեն երկու երկրի միջև արկատարաձայնությունները, նշել է Միլլերը։ Նա վերահաստատել է Միացյալ Նահանգների եւ անձամբ Էնթոնի Բլինքենի ակտիվ ներգրավվածությունը Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղ գործընթացին, նկատելով, որ պետքարտուղարը կապի մեջ է Հայաստանի ու Ադրբեջանի առաջնորդների հետ։ Միլլերն անդրադարձել է Սամանտա Փաուերի եւ Յուրի Քիմի Հայաստան կատարածային։ Նրանք այնտեղ են վերահաստատելու Միացյալ Նահանգների աջակցությունը Հայաստանի ինքնիշխանությանը, անկախությանը, տարածքային ամբողջականությանը, ժողովրդավարությանը եւ իհարկե օգնելու լուծել Լեռնային Ղարաբաղում վերջին բռնության հետևանքով առաջացած հումանիտար խնդիրները։ Անդրադառնալով երեք Նախիջևանում Ռեջեփ Էրդողանի եւ Իլհամ Ալիևի հանդիպմանը եւ Հայաստանի տարածքով երկու երկրի միջև միջանցքի ստեղծման վերաբերյալ Անկարայից եւ Բաքվից հնչող հայտարարություններին Միլլերը նշել է. Մենք այս հարցով շփումներ ենք ունեցել Թուրքիայի կառավարության հետ։ Պետքարտուղար Բլինքենը դա քննարկել է իր թուրք գործընկերոջ հետ Նյու Յորքում։ Հուսով ենք, մեր դաշնակիցներն ու գործընկերները, այդ թվում Թուրքիան, կառուցողական դեր կխաղան տևական համաձայնության հասնելու գործում։ Պետքարտուղարության խոսնակը նաև կարծիք է հայտնել, որ Ռուսաստանը ցույց է տվել, որ անվտանգային հարցերում այնպիսի գործընկեր չէ, որի վրա կարելի է հույս դնել։ Մեկնաբանելով վերջին օրերին Հայաստանի կառավարության դեմ հնչող հայտարարություններն, Միլլերը շեշտել է, Վաշինգտոնը միշտ դատապարտում է պետական պաշտոնյաների հասցեին սպառնալիքները կամ օրինական ընտրված իշխանություններին տապալելու փորձերը։ Մոսկվան կոչ է անում Վաշինգտոնին զերծ մնալ ծայրահեղ վտանգավոր խոսքերից ու գործողություններից, որոնք արհեստականորեն ուժեղացնում են Հայաստանում հակառուսական տրամադրությունները, հայտարարել է Միացյալ Նահանգներում Ռուսաստանի դեսպանը։ Անատոլի Անտոնովը պնդել է, նման գործելավոճը ցույց է տալիս, որ Վաշինգտոնի եւ նրա դաշնակիցների նպատակը ոչ թե տարածաշրջանում իրավիճակի կարգավորումն է, այլ Ռուսաստանին ռազմավարական վնաս հասցնելն ու եվրասիական տարածքի միտումնավոր ապակայունացումը։ Մեզ ուզում են տարածաշրջանից դուրս թողնել, հավելել է Անատոլի Անտոնովը։ Մեկնաբանելով ամերիկյան կողմի հայտարարությունները, որ Ռուսաստանը անվտանգության ոլորտում Հայաստանի համար վստահելի դաշնակից չէ, դեսպանը նշել է. Ամերիկայի Միացյալ Նահանգների պաշտոնյաների նման ակնարկները վրդովեցնում են, ամերիկացիները փաստացի կրկնում են որոշ հայ քաղաքական գործիչների ոչ կառուցողական հրապարակային հայտարարությունները։ Ռուսաստանը եղել եւ մնում է Հայաստանի հուսալի դաշնակիցը, միշտ ձգտել է անհրաժեշտ օգնություն ցուցաբերել եղբայրական ժողովրդին, այդ թվում խաղապահներ ուղարկելով Ղարաբաղ։ Ռուսաստանը պատրաստական է բարդ որոշումներ կայացնել հասնելու Ադրբեջանի եւ Հայաստանի ժողովուրդների միջև խաղաղության։ ՄԱԿ-ը ուշադրությամբ եւ մտահոգությամբ հետևում է Լեռնային Ղարաբաղից մարդկանց զանգվածային տեղաշարժին, հայտարարել է կազմակերպության գլխավոր քարտուղարի ներկայացուցիչը։ Եթե ՄԱԿ-ին հասանելիություն տրամադրվի, մենք պատրաստ կլինենք հումանիտար կարիքների գնահատում իրականացնել եւ տուժածներին օգնություն ցուցաբերել։ Մենք ներկայացուցիչներ ունենք թե Հայաստանում, թե Ադրբեջանում, նրանք պատրաստ են աջակցել, եթե նման հնարավորություն տրվի, ասել է Ստեֆան Դյուժարիկը։ Ֆրանսիայի ԱԳ նախարարը X-ի միկրոբլոգում գրառում է կատարել, նշել, իր երկիրը պատրաստ է հրատապօգնության միջոցներ ուղարկել Լեռնային Ղարաբաղ։ Իմ բոլոր մտքերը երեկոյան վառելիքի պահեստի պայթյունից տուժածների հետ են։ Ֆրանսիան պատրաստ է համապատասխան միջոցներ ուղարկել։ Ադրբեջանը պետք է ապահովի մարդասիրական օգնության անհապաղ մուտքը, գրել է Կատրին Կոլոնան։
Ճապոնիայի կառավարությունը հետևում է Լեռնային Ղարաբաղի շուրջ իրավիճակին եւ կրկին կոչանում ներգրաված կողմերին տարաձայնությունները լուծել դիվանագիտական ճանապարհով։ Մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարել է Ճապոնիայի արտաքին գործերի նախարարը։ Լեռնային Ղարաբաղում իրավիճակի վատ հրացումից հետո ես անմիջապես հանդես եկա հայտարարությամբ, կոչանելով Ադրբեջանին դադարեցնել ռազմական գործողությունները։ Դրանից հետո Ադրբեջանի եւ էթնիկայերի ներկայացուցիչների միջև հրադադարի մասին համաձայնություն է ձեռք բերվել։ Ճապոնիան կշարունակի ուշադիր հետևել տարածաշրջանում զարգացումներին, ասել է Յոկո Կամիկավան։ Միացյալ Նահանգների կոնգրեսական Ադամ Շիֆը կոչ է արել օթային ճանապարհով բժշկական օգնություն հասցնել Լեռնային Ղարաբաղի բնակիչներին։ Վառելիքի պահեստի պայթյունի հետևանքով հարյուրավոր վիրավորների մասին հաղորդումները խորտագնապ են առաջացնում։ Կոչ է մանում Բայդենի վարչակազմին անհապաղ աջակցել տուժածներին, X-ի միկրոբլոգում գրել է կոնգրեսականը, հավելել՝ նախագահ Ալիևը պետք է առանց որևէ պայմանի կամ սահմանափակումների թույլ տա, որ Լեռնային Ղարաբաղի բնակչության նանխոչնդոտ օգնություն տրամադրվի։ Դիանա Գասպարյան, Լուրեր։